Cheira melhor. Como é que pode tampar uma forma? Այսօր մեկ անց 26-ի սահմաններում, մեկ անց 26-ի սահմաններում պետական հրամանատար են քննչել, ծառայություն երկու անց հրազենային վնասվածք են ստացել, նրանցից մեկը մահացել է, մյուսը վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, այս պահին հայտնի է, որ սպանվածը 1974 թվականից ծնված Գոռ մարզի բնակիչ է, դեպքի վայրում ոստիկանության ներկայացուցիչների ներկայացուցիչների կողմից համապատասխան ծառումներ են իրականացվում եւ լրացուցիչ հանդիսանա կատարվում։ Ո՞ն Հարունյան իսկ որ միայն հայտնեմ, որ 1978 թվականից ծնված է Լոռու մարզի բնակիչ։ Իսկ ընկերներ են եղել իրար հետ, են եղել դեպքի պահին։ Այդ հանգամանքները պատմում են ըստ առաջին տեղեկությունների ձեռքբերված այո միասին եղել։ Հյուրանոցից են դուրս եկել բանա այո, 1974 թվականից ծնված Լոռու մարզի բնակիչ։ Հյուրանոցից են դուրս եկել նրան։ Մանրամասները քիչ ավելի ուշ հիմա աշխատում են մեկ տեղեկությունը հավաքեն ձեզ լրացուցիչ։ Բանալին վիրավոր է այս տարի տեղեկությունը։ Հիվանդանոցում համապատասխան բժշկություն է ստանում։ Պարոն Հարունյան, ներողություն, ուշ միացանքում ենք, ինչպես է դեպքը տեղի ունեցել, մանրամասներ կան, թե դեռ ոչ։ 1:30-ի սահմաններում կրակոցներ են հնչել հյուրանոցի դիմացից, երկու անձ վնասվածքներ են ստացել հրազենային, որոնցից մեկը մահացել է, մյուսը տեղափոխվել հիվանդանոց։ Մահացածը 1974 թվականից ծնված Լոռու մարզի բնակիչ է։ Վիրավորը նույնպես։ Իսկ պատճառների մասին կրակոցների դեռ վաղ է։ Լրացուցիչ ձեզ տեղեկություններ կտրամադրի։